Որևէ պետության երաշխավորություն չի կարող ապահովել Արցախահայության անվտանգությունն ու իրավունքների պաշտպանությունը, եթե դա Մայր Հայաստանը չէ։ Խորհրդարանում այսօր հայտարարել է արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը։ Նրա գնահատմամբ Արցախի ժողովրդի անվտանգության թիվ 1 երաշխավորը պետք է լինի Հայաստանի Հանրապետությունը։ Այն իրականությունը, որում մենք բոլորս ենք, չի կարող անհատի կամ քաղաքական ուժի հնարավորությունների տիրույթում լինել, քանզի այն հայրենիքի, պետականության և ազգի գոյի պահպանման խնդիր է։ Հայրենիքի, պետականության, ազգի գոյի պահպանումը հենց այն գաղափարն է, որի շուրջ պիտի հավաքվենք ու համախմբվենք բոլորս։ Ազատ հայրենիք ԿՄԴ խմբակցությունից Արամայի Սաղաբեկյանի գնահատմամբ ցանկացած ճգնաժամ նոր հնարավորություն է։ Պատգամավորը կարծում է, որ այսպես կոչված ադրբեջանական ակտիվիստների կողմից միջանցքի փակումը պետք է դիտարկել աշխարհակաղակական վերադասավորումների փուլում։ Մենք գտնվում ենք իրադարձությունների կիզակետում և Թշնամին հասկանում է, որ իրեն հարվածելու համար կարող ենք գործոն լինել։ Հասկանում է և ամեն ինչ անում, որ այստեղ չլինենք, չապրենք, հեռանանք։ Այդքանը հասկանում է նաև Արցախի հայկականությամբ շահագրգռված միջազգային գործընկերները։ Եթե մենք ոչ մեկին պետք չլինեինք, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում մեկ տասնյակից ավել երկրների ներկայացուցիչներ հանդես չէին գալ Լաչինի միջանցքի բացման կարևորության ընդգծմամբ։ Պատերազմից հետո շարունակվող ադրբեջանական ստադրանքները պետք է հուշեին այսօրվա իրավիճակի մասին։ Արցախի ժողովրդավարական կուսակցություն խմբակցության ղեկավար Դավիթ Մելքումյանը հիշեցրել է, գործադիրի կողմից ընդունված, բայց չկատարված իրենց առաջարկությունները քաղաքապաշտպանության ոլորտում։ Համոզված է ստեղծված կոնսոլիդացիան կարող է հաղթահարել նոր մարտահրավերները։ Ոչ եմ անում շարունակել մեկս մյուսի հանդեպ ուշադիր ու հոգատար լինել վեհեցվածքը։ Ամեն մեկս մեր տեղում անտրտունջ աշխատանք օրվա խնդիրների լուծման ուղղությամբ և ձգտել ամուր պահել ազատ ապրելու խորհրդանիշ դարձած 1988-ի բարձրացված միասնության բռունցքը։ Մելքումյանը նկատել է այս ծանր փուլում Արցախահայության պահվածքն արժանի է խոնարհումի։ Նարեկ Սահակյան, օր լրատվական։